Վարդանայում ականի վրա ադրբեջանցի զինծառայողներ են պայթել, շաբաթ.am-ը գրում է։ Այսօր նոյեմբերի 28-ին Արցախից օկուպացված Վարդանայի շրջանում ականի պայթյունից երկու ադրբեջանցի են վիրավորվել։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Վիրավորները հիվանդանոց են տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում։ ՌԴ-ում Ալիևին ասել են, եթե ռազմական սադրանքները շարունակի ռուսական կողմից կոշտ պատասխան կլինի։ Երեկվա բանակցությունների ժամանակ մեծ քիթ ադրբեջանցուն Ալիևին ռուսական կողմից ասվել է, որ եթե Ադրբեջանը շարունակի լինել Թուրքիայի կամակատարը և կազմակերպի ռազմական սադրանքներ, ապա Ռուսաստանի կողմից պատասխանը շատ կոշտ կլինի։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Բորիս Ավաքյանը։ Ասվել է նաև, որ Արցախի կարգավիճակի հարցը կլուծվի Մինսկի խմբի շրջանակներում, ինչպես նաև վերջնագիր է դրվել հնարավորինս սեղմ ժամկետում վերադարձնել բոլոր հայ կալանավորվածներին և ռազմագերիներին, գրել է Ավաքյանը։ Նշենք, որ երկու օր առաջ Սոչիում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Վերջին մեկ տարվա ընթացքում շատ բան է արվել Ղարաբաղում իրավիճակի կարգավորման համար, բայց ցավոք ոչ բոլոր հարցերն են լուծվել, ասել է ՌԴ նախագահը։